Ինչ են արել որ հիմա են մեկել խոսում։ Ուրեմն ախտան։ Վերնա Օսկանյանն ասում է, որ Ղարաբաղի հարցում կոմպլեմենտար քաղաքական դրամատրազ է Հայաստանի։ Հայաստանի հարցը նախ թողլուց էին, հա։ Օրինակ քանդի հարցը լուծ է։ Օրինակ Սեյրան Օհանյան։ Մեծ քանդի դնաս։ Աշխարհի հետ արդ։ Հա, դերնա դետորա։ Բրաս հազնեցին, ինչ հազնեցին թուրքերի։ Զինվորականի։ Մայթե եթե մի տուն չունենք, դա չունենք։ Իսկ իշխանությունների մասով։ Ինչ իշխանություն, ո՞վ իշխանություն։ Չգիտեմ իշխանություն։ Համեմատել եք իշխանություն։ Ինչ կա։ Ստեղից падգամավորներ մեծամասնականով ձեր համար ոչ մի բան չեն արել։ Ինչ պատճառ։ Բայց ճանաչում եք կոնե ովքեր են։ Ճանաչում։ Ճանաչում եք, բայց ինչ են արել։ Ուզում եմ ասել, որ մենք եկել ենք ոչ թե իշխանություն գալու։ Ուղղակի եկել եք, լսեք, տեսնեք ինչ են ասում, հա զուտ հետաքրքրության համար։ Մանը վերջին միկրոֆոնը խոսում ավա բանըսում դրած կան ինչ ասում։ Բայց բանը ասում։ Ուրական է սա կասել։ Ժամ ունեմ որպես սահնավա։